պարզ հարցեր սահմանադրության մասին։ Ինչ է սահմանադրությունը։ Սահմանադրությունը իմ ընկալմամբ հիմնական փաստաթուղթն է, իրավական եւ քաղաքական, որով սահմանվում է անհատի եւ պետության հարաբերությունները, նաեւ պետական տարբեր մարմինների միջև հարաբերությունները եւ նաեւ կառավարման նպատակով տարբեր պետական մարմինների ձևավորման ու նրանց գործառույթների շրջանակները։ Ինչու է պետության համար կարևոր սահմանադրություն ունենալը։ Սահմանադրությունը հիմնական փաստաթուղթն է, իսկ օրենքները այդ հիմնական փաստաթուղթում արձանագրված սկզբունքների իրականացման ընթացակարգերն են։ Ինչ կլինի, եթե սահմանադրություն չունենանք։ Կան պետություններ, որոնք չունեն սահմանադրություն։ Առնվազն գոնե ես հիշում եմ Մեծ Բրիտանիան եւ Իսրայելը, բայց նրանք ունեն այդ սահմանադրությանը փոխարինող մի քանի հիմնարար օրենքներ, այնպես որ չկա պետություն, որ չունենա սահմանադրություն։ Ինչ են մեր սահմանադրությունը այդքան հաջող փոփոխում։ 30 տարվա ընթացքում ըստ երիտասարդ նախագահների փոփոխության փոխվեցին նաև սահմանադրությունները։ Սա հենց ապացուցում է, որ քաղաքական նպատակահարմարությունը դարձավ որոշիչ սահմանադրության նկատմամբ եւ ոչ թե սահմանադրությունը ընկալվեց որպես այն հիմնարար փաստաթուղթը, որի համար չպետք է նշանակություն նա, որը եթե քաղաքական կամ կուսակցական նեղ շահեր։ Ինչով է գործող սահմանադրությունը անհամապատասխան մեր պետությանը։ Ցավոք սրտի ինձ համար պարզ չի, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները բոլորը ունեն նույն պատկերացումը այդ թե ինչպիսի պետություն են տեսնում, որովհետեւ այս սահմանադրությունը մարդկանց մի խմբի տեսակետից այնպիսի պետության սահմանադրություն է, որտեղ մի կուսակցություն է ղեկավարում եւ մի կուսակցական կառավարման սահմանադրություն է։ Այդ նաեւ կան այդպիսի պետություններ։ Եթե մենք ընկալում ենք, որ Հայաստանը տեսնում ենք ժողովրդավարական, ինքնիշխան, սոցիալական եւ իրավական պետություն, ապա սա այդ սահմանադրությունը չի, որը կհամապատասխանի նման պետության սկզբունքներին կամ արժեքներին։ Կոնկրետ ինչ փոփոխություններ են արվելու սահմանադրությունը։ Սոցիալական տնտեսական մի շարք իրավունքներ գործող սահմանության 3-րդ գլխով դու չես կարող դրանց պաշտպանությամբ դիմել սահմանադրական դատան, եթե այս դրական նորմը չի ապահովում այդ իրավունքները։ Սահմանությունը ուղղակի սահմանափակում է, սա իրավական պետությունից նահանջ է։ Քաղաքական կայուն մեծամասնության դրույթը դա միակ կուսակցական սկզբունք է, մանավանդ որ դրանից փոխող կոալիցիայի կազմում ամեն առավելագույնը, հա, ենթադրենք, որ սա որոշակի թվով կուսակցություններ են սահմանում։ Սա հենց բազմակուսակցություն եւ ժողովրդավարության, հա, լուրջ սահմանափակումը հանդիսանում։ Ո՞ր դեպքում սահմանադրությունը կհամապատասխանի ժողովրդավարական պետության արժեքներին։ Երբ որ սահմանադրությամբ ամբրագրված լինեն այնպիսի մեխանիզմներ, որոնք կերաշխավորեն ինքնիշխանությունը։ Ովքեր են գրում սահմանադրությունը։ Որոշ երկրներում սահմանադրությունները գրվել են անկախության հետ միաժամանակ։ Հայաստանում ցավոք սրտի այդպես չեղավ։ Որոշ երկրներում սահմանադրությունը գրում է սահմանադրի ժողովը։ Այսինքն հավաքվում են մարդիկ, լիազորված են սահմանադրություն գրելու։ Կան երկրներ, որոնք ստեղծում են սահմանադրական հանձնաժողով, ասենք ինչպեսին մեր երկրում է, որտեղ ընդգրկում են տարբեր ուրեմն ներկայացուցիչներ, որոնք տեքստը իմի են վերում եւ այնուհետեւ դա դրվում է հանրային քննարկման։ Եթե սահմանադրության բարեփոխումները չընդունվեն, ինչ կլինի։ Չի ընդունի սահմանադրությունը։ Եթե քաղաքացիները սահմանադրությունը չեն կարդում, ծանոթ չեն բովանդակության, ինչպես կարող են իմանալ, խախտում են սահմանադրությունը թե ոչ։ Պետք է ծանոթ լինեն, որպեսզի ըստ դրա դիրքորոշում արտահայտեն։ Իսկ դա նշանակում է, որ արդեն սահմանության նախագիծը, որը պետք է հաստատվի ժողովրդի կողմից, իսկ միանշանակ պետք է ժողովրդի կողմից հաստատվի, պետք է քննարկվի ժողովրդին, լուսաբանվի, իրազեկվի եւ մարդիկ իմանան, թե ինչի մասին է խոսքը եւ ինչ խնդիրներ է լուծում այդ սահմանադրությունը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինչպես կարող է անմիջականորեն իր կյանքում զգալ այդ փոփոխությունները։ Սահմանադրության նշանակությունը, սահմանադրության գոյությունը պայմանավորված է հենց պետական մարմինների կողմից սահմանադրության նկատմամբ հարգանքով։